Զգուշանալ է պետք հանդու գնդատողություններից։ Աչքերդ քո վրա դարձրու և խուսափիր ուրիշների գործերը քննադատելուց։ Մարդ իզուր ժամանակ է վատնում ուրիշներին դատելով։ Հաճախ է սխալվում, երբեմն էլ մեղանչում։ Մինչդեռ ինքն իրեն քննելով ու դատելով օգտակար գործ է կատարում։ Իրողություններն արժևորում ենք մեր իսկ սրտերի միտումների համաձայն, քանի որ անձնասիրությունը հեշտորեն է ծախողում արդար դատաստանը մեր մեջ։ Եթե մեր նպատակը միմիայն Աստված լիներ, իսկույն չէինք վրդովի, երբ մարդիկ կհակառակվեին մեր կարծիքներին։ Բայց կարծես մեր մեջ կամ մեզնից դուրս կա թաքնված մի ուժ, որ քաշում է մեզ և տանում իր հետևից։ Շատերն առանց անդրադառնալու իսկ իրենց անձն են փնտրում իրենց գործերում։ Եվ երբ ամեն բան իրենց կամքի համաձայն է ընթանում, կարծում են, թե հոգևոր խաղաղություն են գտել։ Բայց հազիվ են սկսվում ընդդիմությունները, իսկույն վրդովում են ու տրտմում։ Կարծիքների տարբերությունը բաժանման պատճառ է դառնում բարեկամների, քաղաքացիների, նույնիսկ կրոնավորների ու բարեպաշտ անձանց։ Դժվարությամբ ենք հրաժարվում մեր վաղեմի սովորություններից, և ոչ ոք կամովին չի փոխում իր համոզումը։ Եթե ավելի քո մտքին ու տրամաբանությանը ապավինես, քան Հիսուսին, շատ ուշ և շատ քիչ կլուսավորվես հոգևոր կյանքում, որովհետև Աստծո կամքն է, որ իրեն ենթարկվենք ամբողջովին և բոցավառ սիրով բարձրանանք ամեն տրամաբանություններից գերի վեր։